Բնական է, եւ պետք չէր լինել սոցիոլոգ եւ կասկածի տակ դնել Civic.am-ի կողմից անցկացված, չգիտեմ, լավագույն դեպքում հեռախոսային հարցումը եւ այդ հարցումը անցկացնողների եւ առավել եւս տվյալների վերլուծողների որակը թողենք մի կողմ, սակայն այսօրվա եւ երեկվա իրադարձությունները հուշում են, որ այդ տվյալները իրականությանը չեն համապատասխանում, որովհետեւ հաղթող մարդը, վստահ մարդը նման գործելաոճ չի ցուցաբերում։ Ես հաղթելու եմ, ես գիտեմ, որ հաղթելու եմ, սա է իմ սոցիոլոգիական հարցումների տվյալները, իմ խնդիրն է ես պահպանեմ իմ թվերը, իսկ գրագետ սոցիոլոգի գործառույթներից մեկը այն է, որ ինչ անես, որ եթե անգամ չավելացնես թվերդ, այլ գոնե պահպանես այն, ինչ ունես, այն ռեյտինգը, որը դու ունես։